Բարև բոլորին ժողովուրդ, ես եմ ինչպես միշտ Արսենը ու սա իմ ալիքում իմ նոր վիդեոն է։ Ուրեմն ժողովուրդ, այսօր մեր վիդեոյի համար մենք եկել ենք Երևան Laser Maze, որպեսզի ձեզ համար նկարենք իդեալական բոմբուղակի պայթեցուցիչ վիդեո։ Այստեղ Instagram-յան էջը կգտնվի նկարագրությունների բաժնում, իդեալական ուղակի լազերային լաբիրինթոսը առաջինն է Երևանում, դրա համար անպայման եկեք, եթե ձեզ հետաքրքրի։ Ուրեմն, ինչու եք կանոն մեր այսօրվա խաղի իմաստը եւ ով կարթի այս խաղի վերջում կիմանանք հենց հիմա։ Բարի գալուստ Լազերային Լաբիրինթ։ Այսօր մենք նկարում ենք ամերիկական YouTube-ի բոլոր դիտողներին հայտնի լազեր թաքչերը։ Ուրեմն ժողովուրդ ջան, ինչու եք անում մեր այսօրվա վիդեոյի իմաստը, ինչպես հասկանում եք, սա է Լազերային Լաբիրինթոսը եւ մեր խաղի իմաստն է անում եք անում, որ պետք է պրոստը միացնել այս բոլոր սեկտորները, որոնք մենք այստեղ եւ չկպնել երբեք այս լազերը։ Այսինքն ամեն մեկը հերթով անցնում ենք, եթե կպար լազերը ըստ մի անգամ կպար 15 վայրկյա ժամանակի տաբելանում։ Երկրորդ անգամ կպար, արդեն 30 վայրկյան է դառնում։ Վերջում ով ավելի շուտ բոլոր սեկտորները։ Միասին դայլ հաղթում։ Ուրեմն ժողովուրդ ջան, այսօր մեր վիդեոյի համար իմ ալի այցելել է Միկա Թանգյանը, Գորգի Դիկոյանը, Գագասը։ Մեր բոլորի Instagram-յան էջերը կգտնվի նկարագրությունների բաժնում։ Ինչու եք անում խաղի իմաստը, որ դուք պետք է լազերին չկպնեք ու ինչքան հնարավոր է շուտ միացնեք այդ կապուտ սեկտորները։ Պատրաստ եք։ Ո՞վ է։ Դու առաջին ես գնում։ Դավայ, բրատան։ Ուրեմն ստոպ, մի վիդեո շարունակվի, դուք անպայման պետք է հենց հիմա իջնեք, սխմեք այս կարմիր գնովքեն, որպեսզի բարձրացնեք իմ ալիքին ու ոչ մի վիդեոյի ալիքից վաճտոպեք։ Հենց հիմա սխմենք ու մինչև այս վիդեոն եկեք իմ ալիքում հասնենք 52000 բաժանորդ։ Ես ձեզ հավատում եմ, դուք նենց չուտիսաներ եք անում։ Ոչ այն կորանը, որ դուք ես վիդեոյի տակ պետք է ապակեք 8000 լայք։ Միշտ մենք լայքում ենք բարձրացնում ենք ու սխմենք այդ անդեր զանգերի կոճակին։ Իսկ հաշվում ենք։ Ուրեմն ժողովուրդ ջան, առաջինը շարժվում է Միկա Թանգյանը, Միկ ջան, լազերներից ուժ ես զգուս, 3 2 1 խաղը սկսված է։ Դավայ, ես քեզ հավատում եմ։ Կոպի, կոպի։ Ասում եմ կոպի։ Միացրա այդ էլ կապուտը պիտի միացես, այս կոճերի մեջ։ Ուրեմն հոմոնը։ Ո՞նց հետևենք մենք իրան։ Նայ կապու հենա օպերատորի հետ է բ։ Հենա օպերատորի հետ է բ, դավ։ Կպար էլի։ Հենա հետ է բ, տա հենց հետ է բ, հենա։ Մի ռոպե 24 վայրկյան ընդամենը անցել։ Եոլ մոլաջեց։ Հո։ Մի հատիկ սեկտոր մնաց, մի հատ ճարի։ Մի հատիկ անդամենը մնաց, մի հատիկ։ Հաստանակը քո ձեռքին ո՞վ։ Ժողովրդյան, մի քան շատ բադար։ Շո։ Պատրաստ եմ, բրատան։ Թողեք էս ամեն ինչ, այսինքն քանի հատ կսկպեի, դի վերջում կիմանանք հիմա։ Մյուսնա։ Ինչ վիդեո շանակվի, ես այսօր ձեզ խորհուրդ եմ տալիս Apex Sky-ը։ Այստեղ ձեզանից ուղղակի պահանջում է գուշակել ճիշտ գործակիցը։ Եվ եթե դուք ճիշտ եք գուշակում ձեր դրած գումարը, բազմապատկվում է այդ գործակցով։ Ինչպես տեսնում եք, հենց հիմա ես ունեմ 1500 ռուբլի, բայց մի քանի րոպե խաղալուց հետո իմ գումարը կարող է բազմապատվել մի քանի անգամ։ Նաև դուք կարող եք գումար ստանալ միայն բաժօրթագրվելով նրանց ՎԿոնտակտի գրուպային եւ Telegram-ին։ Եթե հետաքրքրեց այս կայքի հողումը, անպայման կլինի նկարագրությունների բաժին։ Եվ նաև ասեմ, որ ես ձեզ բաբշե խորհուրդ չեմ տալիս մտնել եւ խաղալ ինչ որ գումարի դիմաց, բայց ուղղակի ալիքի զարգացման համար դուք կարող եք մտնել եւ միայն գրանցվել։ Գրանցվելը անվճար է։ Իսկ հիմա եկեք շարունակենք մեր բոմբ վիդեո։ Ուրեմն ժողովուրդ ջան, երկրորդ մասնակիցի հերթնա գորս։ Այո։ Я тебя жилаю удачи։ 3 2 1 գնաց։ Կապի։ Չաչի դիք բան։ Ուկատո։ Կներվա։ Այն գորիշ վիճակա։ Խիավատ։ Ֆտարոշ սեկտորը օպերատորը հետ է նա։
թե ինչի, այ դա։ Давай, Гор, я тебя верю. Капа. Я Миша, я стреляю. Միհատիկ մնաց, միհատիկն է ուրդ է ա։ Հորը, հաց։ Պրծավ, ստոպ, միրոպե 23 վարկյան։ Я тебе поздравляю, լավ, լավ ռեզուլտատ էր, միրոպե 23 վարկյան։ Ուրեմն երրորդ մասնակից գագաս, 3-2-1, գնաց։ Կպի, հեղա կպի, սկպի։ Ապի, դավայ, առոչի սեք տրում միացնեցա։ Մեկ երկու իրեք։ Դավայ բրատան։ Ապս կան անդով, երկու, սկուշ արա։ Ինձա, շանլեքի, եսի հենա։ Եթի վերջին, ներ միատեկա, հենը շանլեքի միատեկա։ Չո պրծար, ինձ ալական, պրոստը։ Հիմա գորից լավ ռեզուլտատ էր, բայց դու շատ ես կպել երբ մարդ։ Բես արդ։ Ժողորջան իմ Արսենի հերթ ենք էլ, Արսեն գալիս քո ալեխտում հաղթես։ Այ, հաղթելու եմ։ Արդեն 12 վարկյան է։ Ժողորդ Արսենը սկսում է իմ 3-2-1 հաշվին, հոպ։ Լավ, այս իմ Արսենը, ճարտիկա։ Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն, հաղթողը Միկա Թանգյանը հաղթեց։ Բոլոր ժամանակները համարյա նույնն են, մի 5-6 վարկյանվա տարբերությունով, բայց Միկան կպել է Ազերին 6 անգամ, Գագասը կպել է 11 անգամ, Գորը կպել է 10 անգամ։ Ես կպել եմ 8 անգամ, բայց ինքը հաղթել է, հա։ Միկայի նվերն է, որ Միկայի Instagram-ին բաժանորդագրվեք, Միկա կետ Թանգյան, մտեք, չէ՞, վատ նվեր չի, ու տղեկի Instagram-ի լինքն է կգտնվի նկարագրությունը։ Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն, շնորհակալություն դիտման համար, ստեյ տյուն, կհանդիպենք։